Բարձր սերելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է եւ մեր հյուրն է Թբիլիսիից, պարոն Գեորգի Թումասյանը, բարև Գեորգի ջան։ Բարև Էդվարդ ջան։ Քանի որ տեսնում եմ եթերներ չես արել, բայց շատ կարևոր է իմանալ քո կարծիքը տարբեր հարցերի շուրջ, քանի որ հիմա շատ ակտիվ իրադարձություններ են տեղի ունենում մեր շուրջ։ Առաջարկում եմ անդրադառնալ սկզբից կամ Մեդվեդևի հայտարարություններին, վստահ եմ տեղյակ ես, կամ Իսրայելի կառավարության կողմից ցեղասպանության ճանաչման փաստին միաձայն ճանաչեց կառավարությունը եւ ուղարկեց Քնեսեթ, որից որ ուզում ես դրանից էլ սկսենք։ Ինչպես հարմար է, որից սկսենք։ Դες սկսենք երևի Իսրայելից, քանի որ կարծում եմ ավելի կարևոր է։ Մեդվեդևը կարող է ամեն օրվա ռեժիմով անդրադառնալ Հայաստանին։ Ուրեմն ինչ վերաբերում է Իսրայելին, ապա պետք է այդտեղ մենք իրատես լինենք եւ ասենք, որ մի կողմից այո, դա դրական է, առհասարակ որևէ պետություն, որը հայոց ցեղասպանությունը կճանաչի իրավական, քաղաքական գնահատական կտա, դա ընդհանուր առումով դրական է, դա Հայաստանի առաջնահերթությունները չեն այս պահի դրությամբ եւ գլխավոր ուղղությունը չի մեր արտաքին քաղաքականության, կոնկրետ պատճառներ ունի եւ հիմքեր, բայց Իսրայելի դեպքում ողջունելով ուզում եմ ասել, որ ոչ միայն Իսրայելի, այլ գուցե բոլոր պետությունների, եթե հիմա այդպիսի քայլ անեն, ապա դա ավելի վերաբերվում է իրենց սեփական օրակարգին, քան այսպես ասեմ, մեզ կամ մեր շահերին կամ մեր նպատակներին այս պահի դրությամբ, որտեղ այսօր գլխավոր հարցը հայկական պետության համար դա Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կայունացնում է, էլի ելնելով հայկական պետության շահերից։ Իսկ ցեղասպանության թեման, այդ թեման շատ ակտուալ էր, երբ մենք 2020-ից 23 թվականները գտնվում էինք, կարելի ասել, ցեղասպանության տրամաբանության շարունակության մեջ։ Եվ շատ ավելի կարևոր էր ոչ թե ճանաչելու փաստերը, այլ գործնական օգնությունը։ Իհարկե այդտեղ պետք է ասել, որ մենք բավարար չենք արել Իսրայելի հետ։ Մենք չենք արել բավարար, որովհետև նախորդ իշխանությունները Հայաստանի, նկատի ունեմ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Մոսկվայի թելադրանքով համարել են եւ Մոսկվան երբեք չի ուզեցել, որ հայերը եւ հրեաները մոտենան իրար, եւ դա իր նաեւ պատճառները ունի, այդ պատճառով մենք չենք մոտեցել, հակառակը նույնիսկ հեռացել ենք իրարից, դրանով օգտվել է Ադրբեջանը եւ հայտնվեց հիմա փաստացի ինչ իրավիճակ, որ Իսրայելից օգտվեց տեխնոլոգիական առումով Ադրբեջանը, իսկ մենք հիմա քաղաքական այսպիսի քայլ ենք ստանում, որը նաեւ այն համատեքստում է, որի մասին մենք քո հետ շատ անգամ խոսել ենք, Թուրքիայի եւ Իսրայելի հարաբերությունների համատեքստում, որովհետեւ մենք գիտենք ինչքան սրված են այդ հարաբերությունները, հաճախ Նետանյահուն խոսում է քրդերի մասին Թուրքիայի համատեքստում, մեկ նաեւ հիշում ես անցյալում էլ հայոցյանն էլ հիշե, այսինքն դա ինքը հիշում է իր օրակարգով, ես շատ պրագմատիկ եմ այս առումով, ցեղասպանություն ճանաչելը պետքա լինի փոխկապակցված ռազմատեխնիկական եւ ուրիշ ոլորտներում, այդ թվում տեխնոլոգիաների, տնտեսական եւ այլ ոլորտներում համագործակցություն լինի։ Հենց այդ եմ ասում, որ այդ ուղղությամբ պետք է լինեն քայլեր, այսինքն ճանաչումը լավ դրական քայլ է, բայց եթե դա զուտ միայն ճանաչելու մակարդակով է սահմանափակվում, ապա դա ստացվում է մեր ցեղասպանության թեման օգտագործել ինչ-ինչ նպատակներով։ Հիմա տես Գեորգի, հիմնական ընդդիմադիր, այսինքն ընդդիմացողը հայոց ցեղասպանության ճանաչման հրեական լոբին էր, որը շատ է օգնել թուրքերին։ Հիմա հակառակ process-ը կարող է իմանա եւ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը միջազգային կարող է լրիվ նոր փուլ մտնել։ Իսրայելը հասկանում է, որ ոչ թե հիմա առևտուր է դրանով ինքը անելու Թուրքիայի հետ, ես իմ տեսակետն եմ ասում, այլ կոնկրետ արդեն Թուրքիային զսպելու պահը հասավ, որ Թրամփն էլ որոշում է թե F-35-եր տրամադրի թե չէ։ Եթե արդեն F-35-ներ տան Թուրքիային, շատ բան է փոխվելու վատի իմաստով Իսրայելի համար։ Եվ փորձելու են հիմա հայերին ներքաշել այդ խաղի մեջ։ Որքանով հիմա պետք է ներքաշվել, ընդհանուր առմամբ ապագայում հնարավոր է պետք է ներքաշվել, բայց հիմա այս պահին, երբ որ մենք կարգավորում ենք հարաբերությունները Թուրքիայի հետ։ Ցեղասպանության մասին չէ խոսքը կոնկրետ, սա քաղաքական քայլ է, որը որ հետո այլ քայլերի է հանգեցնելու։
Այո, շատ ճիշտ ես հարցը տալի եւ հենց դրա մասն էի խոսում։ Մի կողմից վերջի կես տարվա ընթացքում դեկտեմբերի վերջին էր, որ Երուսաղեմում ստորագրվեց երկկողմ փաստաթուղթ Իսրայել, Կիպրոս, Հունաստան, որը շատ կարևոր երկկողմ դաշինք ձևավորեց արևելյան միջերկրական ծովում, եւ դա շատ լուրջ քայլ է, որովհետեւ մենք այդտեղ 3-ից 2-ը մեր համար ռազմաքաղաքական դաշնակիցներ են։ Մյուս կողմից մենք տեսնում ենք Ֆրանսիայի շատ ակտիվ համագործակցությունը Հունաստանի եւ Կիպրոսի հետ։ Մենք առաջի անգամ այս տարի արծիվ գործընկեր ուրեմն զորավարժություններում մասնակցելու են նաեւ Ֆրանսիան եւ Հունաստանը Միացյալ Նահանգների հետ միասին։ Զուգահեռ գոյություն ունի առանձին դաշինք Իսրայել, Միացյալ Արաբական Էմիրություններ, Հնդկաստան։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ նոր ճարտարապետություն, որում Հնդկաստանը մեր համար կարևորագույն ռազմատեխնիկական դաշնակից է, եւ դա տեսանք մայիսի 28-ին, հա, Երևանում։ Հունաստան, Կիպրոսը շատ կարևոր, Ֆրանսիան նաեւ եւ մայիսի 28-ին նորից դա տեսանք Երևանում։ Ստացվում է միայն Իսրայելը, որտեղ որ մենք պետք է կարողանանք հիմա, գիտես, ճանաչել, չճանաչելը դա իրանց քաղաքական սուվերեն որոշումն է։ Մեր որոշումը նրանում է մենք սա ինչպես ենք ներկայացնում եւ արդյոք դա եղել է մեր պահանջը, ոչ, փաստ է։ Այս պարագայում, այսինքն Թուրքիան չկարող մեզ մեղադրել որևէ բանում, բայց Ադրբեջանից արդեն դժգոհություն հնչում է, կա հնարավորություն, որ մենք Իսրայելի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը խորացնենք, ոչ թե օգտագործենք այս ճանաչումը քաղաքական, ինչ հայկական լոբին, այսպես ասեմ, տասնամյակներ ինչով զբաղված է եղել։ Քաղաքական այստեղից գործընթացներ ունենալ։ Դրա փոխարեն մեզ պետք է կոնկրետ շոշափելի ռազմատեխնիկական, տեխնոլոգիական համագործակցություն։ Պետք չի այստեղից հիմա սկսել այն ինչ ասացիր, որ նոր փուլ մտնի հայոց ցեղասպանության ճանաչումը, որովհետև դա առանց Երևանի նախաձեռնության չի լինի։ Ստեղից արդեն պետությունները ով կհամարեն իրանք ճանաչելը կարևոր, Սփյուռքի մասնակցությամբ իհարկե։ Այսինքն առանց Երևանի հորդորի արդեն բնականաբար թափը համեմատելի չի լինի, բայց քանի որ Իսրայելն է ներգրաված, կարող է հետաքրքիր թափ ստանա։ Երևանը գնում է Անկարայի եւ Բաքվի հետ հարաբերությունների կայունացմանը, որովհետեւ դա է բխում Հայաստանի շահերից, դա է բխում իրական սպառնալիքները նվազեցնելու օրակարգից, եւ ելի եմ ասում, այո, հուսով F-35-ների հարցը կարծում եմ Իսրայելը այնքան կանի, որ Ամերիկան չի տա եւ համոզված եմ գրեթե դրանում, բայց կարևորում եմ այն, որ մենք Իսրայելի հետ խորացնենք իրական համագործակցությունը եւ սա օգտագործենք ինչպես հիմք դեսպանություններ բացելու լիարժեք դեսպանություններ։ Միջայլոց շնորհավորանքել եղավ ընտրությունների կապակցությամբ Իսրայելից։ Այո, նկատի ունեմ սրա վրա պետք է կապիտալիզացնել, բայց այնպես որ չսրենք հարաբերությունները Թուրքիայի հետ, որովհետեւ դա մեր շահերից չի բխում։ Նաեւ Իրանի։ Նաեւ Իրանի։ Բարդ է բավականին մեր գործը։ Այո։ Գեորգի, իսկ Մեդվեդևի վերջին հայտարարություններին, որտեղ որ նա բաց աջակցեց Գագիկ Ծառուկյանին փաստացի։ Ասում է պրոռուսական ընդդիմությանն է ճնշում։ Արևմուտքը միջամտել է Հայաստանի ներքին գործերին, ընտրություններին։ Արևմուտքը անում է ամեն ինչ, որպեսզի ցավացնի Ռուսաստանին, այսինքն դուք հայերդ պետք չեք։ Արևմուտքը ուղղակի դրանով մեզ է ցավացնում։ Եվ հիմա տեսեք ինչ կլինի ձեր քաղաքացիների հետ մեզ մոտ։ Դա է ասում։ Հասկանալի է Ռուսաստանի սպառնալիքները։ Մեդվեդևը կարելի ասել այն մարդն է, ով հենց սպառնալիքներ հնչեցնելով է զբաղված։ Լուրջ ընկալել Մեդվեդևին եւ Լավրովին պետք չէ։ Իրանց նպատակն է սպառնալիքներ հնչեցնել։ Մենք գիտեինք այնպես էլ, որ Ռուսաստանը ունի մի շարք միջոցներ մեր դեմ, դա մեր 1.5 միլիոն առնվազն սփյուռքն է այնտեղ, դա 85%-անոց գազի կախվածությունն է, դա 7 միլիարդ ապրանքաշրջանառությունն է, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև 25% մոտավորապես ՀՆԱ-ի, որը բավականին լուրջ է։
դա ռազմավարական պարենի մատակարարումներում կարևորագույն դերն է, նավթամթերքի մատակարարում, ռազմակայան եւ մեկ լավ բան կա, որ արդեն ռազմական ոլորտում կախվածություն գրեթե չկա, նկատի ունեմ զինված ուժերի եւ այլն։ Հիմա մենք գիտենք, որ Ռուսաստանը սա կարող է անել։ Այսինքն մեզ սպառնան, չսպառնան, մենք սա գիտենք։ Այստեղից ունենք երկու տարբերակ Ռուսաստանի հետ։ Ընդ որում ասեմ ձեզ, որ ես վերջի շաբաթների ընթացքում սրանով էի գլխավոր առումով զբաղված եւ այդ է պատճառը, որ նաեւ հանրային շատ ավելի քիչ էի մասնակցում գործընթացներում, որովհետեւ իրական անելիքը շատ ավելի կարեւոր էր։ Նկատի ունեմ ինչ, որ մի կողմից այս սպառնալիքները գիտենք, որ երկու ճանապարհ կա։ Ուրիշ ճանապարհ բացի նրանից, որ հաջորդ 5 տարվա ընթացքում հայկական պետականությունը ամրանա, հզորանա եւ գործակալական Ռուսաստանի այս ցանցը ոչնչացվի քաղաքական իմաստով, չկա։ Հարցը նրանում է, սա տեղի կունենա Ռուսաստանի հետ առճակատման ֆոնին, ինչ առաջարկում է Մեդվեդևը, ինչ առաջարկում է Լավրովը եւ արդեն հետո Լավրովի թիմի մասը, հա, Զախարովան կլինի, Մարգարիտա Սիմոնյանը եւ այլն եւ այլն։ Եվ կա երկրորդ տարբերակ, որի ուղղությամբ երկրորդ ամենակարևոր գերատեսչությունը Ռուսաստանում, որը իրական արտաքին քաղաքականություն է որոշում, որը Ռուսաստանի նախագահի աշխատակազմն է եւ աշխատակազմում արտաքին գործերով օգնական Յուրի Ուշակովը, ապա պետք է ասեմ, որ օրերս պարոն Ուշակովը հայտարարել էր, որ Հայաստանի կապակցությամբ որոշում դեռ չկա եւ իմ կարծիքով ամենակարևոր գործընթացը հիմա հենց այն է, որ եւ ես հորդորել եմ մի քանի անգամ նույնիսկ բաց ուղերձ եմ արել հայկական ԶԼՄ-ներով պարոն Ուշակովին, որ ինքը իր ներդրումը ունենա անձնական նրանում, որ Ռուսաստանի նախաձեռնությամբ հայ-ռուսական պատմական հարաբերությունները դարերի ընթացքում գոյություն ունեցող հարաբերությունները, որոնք շատ մեծ բարդություններ են ունեցել, բայց նաև ունեցել են դրական էջեր, վերջնական Ռուսաստանի նախաձեռնությամբ չխզվի։ Եթե Ռուսաստանը գնալու է այդ բոլոր ոլորտներում հարաբերությունների խզմանը, ճնշմանը, իրանք մեզ բացի մեկ բևեռանոց արտաքին քաղաքականությունից, այսինքն արևմուտքի վրա հիմնված, չեն թողնի այլընտրանք։ Հայաստանը հաջորդ 5 տարվա ընթացքում ցանկանում է վարել բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, որը կարող է ներառել եւ կներառի Ռուսաստանի նաեւ տարածաշրջանում լեգիտիմ շահերը, ինչպես խոշոր պետության լեգիտիմ շահեր այստեղ իհարկե ունեն Թուրքիան, իհարկե ունեն Իրանը, իհարկե ունի Ռուսաստանը, տարածաշրջանային պետություններ նկատի ունեմ, գլոբալ պետություններ եւ միավորումներ, իհարկե Միացյալ Նահանգները, իհարկե Եվրոպական միությունը, իհարկե Չինաստանը, թուրքական պետությունները առասարակ միասին, տարածաշրջան են մտել արդեն Հնդկաստան եւ Պակիստանը, աջակցելով Հնդկաստանը Հայաստանին, Պակիստանը Ադրբեջանին, հա, այսինքն Հարավային Կովկասը դարձել է տարբեր աշխարհական կենտրոնների առճակատման վայր։ Հիմա հարցը նրանում է շատ ուղիղ, որ Ռուսաստանը կարող է մեր հետ, այսինքն միակ խնդիրը, մեր Ռուսաստանի հետ միակ խնդիրը շատ պարզ է։ Եթե Ռուսաստանը ճանաչում է մեր ինքնիշխանությունը, ապա խնդիր չկա։ Դրանից հետո իրանք ուրեմն շնորհավորում են վարչապետ Փաշինյանին, այսինքն հայ ժողովրդի կողմից ընտրված քաղաքական առաջնորդին, ով էլ լիներ դա, հիմա անձնական հարց չի այստեղ իհարկե։ Եվ պատրաստակամություն են հայտնում աշխատել, ճնշումները թարգում են, դրա փոխարեն սկսում են աշխատել, որ այս լոգիստիկ ճանապարհների բացման գործընթացում, այս տարբեր գործընթացներում, հա, Հայաստանն էլ Ռուսաստանի շահը հաշվի առնի այնքանով, ինչքանով Ռուսաստանը հաշվի առնում Հայաստանի շահը, այսինքն հավասար ինքնիշխան հարաբերություններ։ Մյուս տարբերակն է, եթե Ռուսաստանը ճնշի մեր հայրենակիցներին, փակի գազը, իհարկե մենք ստիպված եւ ուրիշ հարցեր, հա, արդեն նշեցի, մենք ստիպված կլինենք գտնել ուրիշ մատակարարում շուկաներ, մենք իհարկե ճգնաժամ կանցնենք, մենք իհարկե եթե առևտուրը փակեն, իհարկե բարդ կլինի։ Եվրոպացիքի հետ ես խոսել եմ շատ անգամ ամիսներ առաջ եւ օգնությունը արդեն կա, առաջի փաթեթը։ DCFTA մեզ փաստացի տվեցին առանց DCFTA տալու, շուկան բացեցին։
Այ- Թուրքիայի հետ սահմանը շուտով կբացվի երրորդ երկրների համար Գյումրի Կարս երկաթուղին, այսինքն մենք այլընտրանքը այնպես էլ ձևավորում ենք։ Հա, մեր հայրենակիցներին կարող են աքսորել, բայց ի վերջո Հայաստանը բոլոր հայերի տունն է եւ կարող են վերադառնալ տուն, եթե իրանց աքսորում են այն պետությունից, որտեղ որ իրանք բնակվում են։ Ակցորում են, որ ցույցեր գեներացնեն։ Մեկը չեն կարողանա ցույցեր գեներացնել, այսինքն, բայց նկատի ունեմ ֆիզիկապես, եթե քեզ աքսորում են, այդ անհասկանալի ինչ որ բան է ստացվում, հա, եթե քեզ ինչ որ պետությունում ճնշում են, որովհետև դու հայ ես, դու գնում ես Հայաստան ցույց կազմակերպես ում դեմ։ Գնացեք Ռուսաստանի դեմ կազմակերպեք իրանց դեսպանության առջև։ Հայաստանը ինչ մեղք ունի։ Հայաստանը մեղք չի կարող ունենալ ուրիշ պետությունում ապրող հայերի ճակատագիրը Հայաստանի Հանրապետությունը չունի պատասխանատվություն։ Ինքը կարող է նպաստել, կարող է ինչ որ մասնակցել, այդ թվում այդ պետության հետ բարիդրացիական հարաբերություններ ձևավորելով, բայց Հայաստանի Հանրապետությունը չի կարող երաշխավորել հայերի Ռուսաստանում ապրելու իրավունքները, ընդ որում երբ Ռուսաստանում ռուսների իրավունքները պաշտպանված չէ։ Այսինքն ռուսները էլ իրավունք չունեն Ռուսաստանում խոսքի ազատություն խոսքի։ Մենք ո՞նց կարող ենք ասել, որ հայերը պետք է ունենան այդ իրավունքները Ռուսաստանում։ Ուստի դա պետք է ուղղակի հաշվի առնել, ինչպես նաև խոսքին հարևան Իրանում, հայ ամայք ապրում է, հա, բայց Իրանում կա հստակ օրենքներ։ Դու չես կարող ապրել այնտեղ, բայց Հայաստանի օրենքներով ապրել։ Այդ իսկ պատճառով խոսքին նույն Լոս Անջելես, երբ ես եղել եմ, հսկայական Իրանի համայնք եմ տեսել, որը հեղափոխությունից հետո է փախել այնտեղ, որովհետև չուզեցան ապրել էր իսլամական հանրապետությունում։ Պատճառը պարզ է, ոչ թե Իրանը ինձ զուտլուքում։ Այսինքն, որ վերադառնամ հարցին, այս առաջարկությունը գոյություն ունի եւ ասեմ քեզ եւ մեր լսարանին, որ Ռուսաստանը դեռ որոշում չի կայացրել։ Հիմա իհարկե իրանք փորձում են մեզ սպառնալ, բայց մենք սառնասրտորեն պետք է սրան նայենք, մենք ինքնիշխանություն զիջելու չունենք, երկու տարբերակն էլ մեզ ձեռ է տալի իրականում, բայց ավելի լավ կլիներ, ինչքան էլ սա զարմանալի չհնչա, ես կարծում եմ ավելի լավ կլիներ Ռուսաստանի հետ կայուն հարաբերությունները պահպանել, քան առճակատման գնալ։ Ես կողմնակից չեմ այդ առճակատմանը, եթե Ռուսաստանն է ընտրում այդ ճանապարհը, մեզ արդեն տարբերակ չեն թողնում։ Շատ հետաքրքիր է վերլուծում Գեորգի, իրական պետական գործչի նման, այսինքն որ ասում են պրո-արևմտյան քաղաքական գործիչ է, պրո-ռուսական, պրո-հայկական տեսակը սա է, այսինքն մենք հիմնվում ենք կոնկրետ մեր ազգային ու պետական շահերի վրա։ Մեզ ձեռ չի տալիս ընդհանրապես խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ, բայց եթե իրենք ուզում են, մենք կգնանք այդ ճանապարհով, բայց մենք բնականաբար չենք ցանկանում։ Բայց քո կարծիքով ռուսական ընդդիմություն Հայաստանում լինելու է։ Պետք է լինել, պետք է թույլ տանք, որ մնա ռուսական ընդդիմություն։ Եվ ինչ իրավիճակում է այսօր այդ ռուսական ընդդիմությունը։ Սահմանադրական դատարան եւ այլն։ Շատ ակտուալ հարց է իրականում եւ ես դա ասել եմ նաեւ տարբեր քննարկումներում, ասել եմ շատ կոնկրետ, որ մենք դեմ չենք, ես առնվազն հաստատ դեմ չեմ, որ Հայաստանում գոյություն ունենա պրո-ռուսական ընդդիմություն։ Պրո-ռուսական, թե ռուսական հենց այդ եմ բացատրում, այսինքն որովհետև մարդ կարա լինի կողմնակից, որ ինքը իր ճակատագիրը տեսնի Ռուսաստանի հետ ավելի սերտ, կամ ինչ որ ուրիշ պետության հետ ավելի սերտ։ Հարցը դրանում չի։ Բայց եթե այդ ուժերը կառավարվում են Ռուսաստանից, եթե այդ ուժերը չեկիստական, կագբեական, այո, ֆինանսավորվում են, կառավարվում են, գործակալական ցանց են իրանցից ներկայացնում եւ այլն, դա լրիվ ուրիշ իրավական դաշտ է։ Այդպիսի ուժերը պետք է արմատախիլ արվեն, ընդ որում շատ շուտ, ընդհանուր առումով։ Եվ ես ասել եմ կոնկրետ 5 շատ չի, 5 գլխանոց է իրականում այս համակարգը։ 2 նախագահ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, 2 օլիգարխ Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան եւ 1 կտրիչ Ներսիսյան։ Մնացածը արդեն կոչել է։ Լևոն Տեր-Պետրոսյանին մոռացար, բայց ակտիվ է, կիսով չէ։ Կոչերի մեջ ավելի անցկացրեցի երևի, որովհետեւ պետք է լուրջ քաղաքական կշիռ ունենաս, որ ես էլ դա ասեմ, չէ՞, որովհետեւ ուրիշներ էլ կարող եմ էլի նշեմ, բայց հետո արդեն գալիս է հարցը, որ երբ կանգ առնես այդ նշելու գործընթացում, այսինքն ինչ նկատի ունեմ, խնդիրը նրանում է, որ այդ վերնախավը, այո, քաղաքական առումով արմատախիլ պետք է արվի։ Հետո արդեն եթե որևէ մեկը ասում է ոչ, բայց մենք պետք է Ռուսաստանի հետ
նաև այսպիսի հարաբերություններ ունենանք եւ դու Պարզում է պետությունը, որ այս մարդիկ գործակալ չեն, ուղղակի իրանք տեսնում են խոսքին ինչ նկատի ունեմ, ես էլ եմ դա ասում, որ մենք պետք է հաշվի առնելով, որ մենք Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ թուրքական աշխարհի հետ աճեցնում ենք մեր հիմա հարաբերությունները, չէ՞, աճելու է նաև քանակը, որակը այդ հարաբերությունները, որովհետեւ սահմաններ են բացվելու, առևտուր է սկսելու։ Մեզ պետք է նաև այդ պրո-հայկականից սկսենք, հա, պետականամետ։ Մեզ պետք է նաև տարածաշրջանում բալանսավորել։ Իհարկե մենք Իրանի հետ դուր գա մեզ, դուր չգա Իրանը ինչպիսին է, դա մեր գործը չի, իրանց սուվերեն գործն է։ Մենք Իրանի հետ պետք է համագործակցենք այդ թվում բալանսավորելու համար տարբեր շահերը։ Դա Ամերիկան էլ գիտի, որ իր դեմ չի, Իսրայելն էլ գիտի, որ իր դեմ չի։ Իրանն էլ գիտի, որ մենք Ամերիկայի հետ Իրանի դեմ չենք։ Բայց նույն տրամաբանությամբ մենք կարող ենք Ռուսաստանով էլ բալանսավորել։ Այսինքն այնինչ առաջարկում էին ուժեղ Հայաստանը, գաղափարը, որ ասում են մենք մի քանի խաղացող այս գաղափարի մակարդակով այդտեղ ճշմարտության մի մասնիկ կար։ Խնդիրը ուրիշ բանում էր։ Այդ մարդիկ ասում էին տրիպը ծրագիրը կանգնեցնենք, որովհետև ասում են տրիպի մեջ մտցնենք Ռուսաստանին կամ Չինաստանին կամ Իրանին։ Դա տրիպը ոչնչացնում է։ Ես դրա մասին չեմ խոսում։ Էլ տրիպի Հա, կամ իրանք ասում են երաշխավոր, կամ իրանք ասում են այստեղ ինչ որ ուրիշ զորք բերել եւ այլն։ Ես խոսում եմ նրա մասին, որ տես Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հիմա հարաբերությունները որ բալանսավորենք, չէ՞։ Իրանի հետ հարաբերությունները զարգացնում ենք այնպես էլ։ Ռուսաստանի հետ հարաբերությունները խզենք, մեր նախաձեռնությամբ չէ իրանց, բայց լրիվ խզենք, դա մեր պետական շահերից դուրս է գալիս։ Եթե մենք Թուրքիայի հետ ու Ադրբեջանի հետ հիմա Թուրքիայից ու Ադրբեջանից ավելի շատ վատություն մեզ Ռուսաստանը չի արել։ Գուցե չի արել։ Դեռ չի արել։ Նկատի ունեմ գուցե ոչ ուղիղ շատ վատությունները, որը Թուրքիայից եւ Ադրբեջանից եղել է Ռուսաստանի մեղավորությունն էլ մեջը։ Համատեղ արել են։ Ոնց։ Համատեղ արել են։ Համատեղ, հա, բայց նկատի ունեմ առանձին ասես, որ Ռուսաստանը ավելի շատ վատություն է արել կամ Թուրքիան եւ Ադրբեջանը, չափազանցված կլիներ իհարկե եւ ոչ սխալ գնահատական, բայց հիմա հարցը ինչու՞։ Եթե հիմա Ռուսաստանը գնա մեր դեմ այսպեսի մեր պետության դեմ, ես կարող եմ այդտեղ ասեմ կոնկրետ, տես, եթե հիմա այս պահին մեր պետության եւ այս պահին չէ, ընդհանուր 30 տարի էլ պետության վտանգը գալիս է Ադրբեջանից, չէ՞, գոյության, պետության գոյության։ Իհարկե։ Ադրբեջանի հնարավորությունները սահմանափակ են, ինքը մաքսիմում դրսից կարող է մեր վրա հարձակվել։ Ներսում կա լոյալ խումբ, այդ ամեն ինչ կեղծ է իհարկե ընդդիմությունը ինչ տարածում է։ Զուգահեռ դրա ընդդիմությունը Ադրբեջանի թեզերն է շարունակում ներսում։ Ընդդիմություն կոչվում սական գործակալական ինչը խնդրահարույց է, որովհետև մենք ստացվում է, որ քննարկում ենք Ադրբեջանի օրակարգը ամեն օրվա ռեժիմում, այսինքն ապրում ենք Ադրբեջանի օրակարգի ներսում։ Դա է խնդիրը, բայց այդտեղ ինչն է կարևոր, որ այդ տրամաբանության մեջ Ռուսաստանը ավելի մեծ սպառնալիք է ստացվում, որովհետև ինքը բացի դրսի սպառնալիք լինելուց հիմա, բավոր խոսում են, իրանք ասում են ուրեմն բանի մասին, Այվազյան ջան, հատուկ օպերացիա անցկացնել Հայաստանի դեմ։ Բավոր հետո ասում են, որ ինչ որ Գյումրիում բան է տեղի ունենում, այսինքն ակնհայտորեն մեզ սպառնում են ռազմական բաղադրիչով, ուկրաինական սցենարով են մեզ սպառնում, ուկրաինական սցենարը ի՞նչ է։ Բացատրելա պետք որևէ մեկին, ոչ։ Դա ստացվում է նույնպես սպառնալիք, ոնց որ Ադրբեջանը, չէ՞, դրսից։ Այդ ուկրաինական սցենարը իրենց համար հիմա ինչպիսին է։ Հա, դե դա առանձին թեմա է, բայց Ռուսաստանը մեր ներքին սպառնալիքն է։ Ադրբեջանը ցանկություն չէ, հնարավորություն չունի Հայաստանի իշխանությունում իրան լոյալ, իր կողմից կառավարվող իշխանություն ունենա։ Դա տենց հնարավորություն։ Անհնար է։ Այդ մեղադրանքները լրիվ կեղծ են։ Դու կարող ես զգուշ քաղաքականություն վարել Ադրբեջանի հանդեպ, բայց խոսել նրա մասին, որ իբրև Բաքուն է կառավարում իշխանությունը Երևանում, դա ուղղակի ստախոսություն է։ Բայց Ռուսաստանը դրա ցանկությունը ունի, որովհետև 20 տարի առնվազն դրա նույնիսկ ավել դրանով էր զբաղված եղել։ Եվ հիմա ստացվում է ով է մեր ինքնիշխանության ավելի մեջ սպառնալիք։ Ստացվում է, որ այս պահի դրությամբ մեր գլխավոր սպառնալիքը Ռուսաստանն է, որովհետև Ռուսաստանը ուզում է մեր ինքնիշխանությունը մեզանից խլել։ Մենք էլ ասում ենք Ռուսաստանին, բացի ինքնիշխանությունից, մնացած հարցերի մասին խոսենք։ Առևտուրը, համագործակցությունը, շահերի բալանսավորումը եւ այլն։ Խոսենք բոլոր հարցերի մասին, բայց ինքնիշխանությունը մենք չենք կարող
հանձնել Ռուսաստանին։ Չենք կարող, չենք հանձնելու։ Ինչ էլ անի Ռուսաստանը, չկա այտենց բան, ինչ կարա ինքը անի, չենք հանձնել։ Նույնիսկ եթե որոշի Հայաստանի վրա հարձակվի։ Իսկ հիմա ինչպիսին է վիճակը ուժեղ Հայաստանի, Հայաստան Դաշինքի, Գագիկ Ծառուկյանի։ Դե Գագիկ Ծառուկյանի առումով կա քրեական գործ, Ռոբերտ Քոչարյանին դուրս չթողեցին։ Իր նկատմամբ նույնպես քրեական գործ։ Այո, ես սպասում եմ, երբ Ռոբերտ Քոչարյանին մարտի 1-ով կձերբակալեն։ Գագիկ Ծառուկյանին առանձին այդտեղ ուղղություններ կան։ Կտրիչ Ներսյանից մեր եկեղեցին ազատագրելը դրված է քաղաքացիական պայմանագրի ծրագրի մեջ, որի համար ժողովուրդը քվեարկեց, ուստի իրականացնել է պետք։ Կգա իր ժամանակը։ Սերժ Բայց վերջերս Սարգսյանը չեն խոսում ակտիվ այդ հարցը։ Դե ընտրություններ անցավ էս ընտրությունները, բայց նախընտրական բանի մեջ կա ծրագրի, դա է ամենակարևորը։ Մարդիկ քվեարկեցին դրա համար, որտեղ լեգիտիմության պահանջել կար, էլի, որ մարդիկ ուղիղ քվեարկեին դրա համար, որտեղ դա նուրբ թեմա է, իրոք բարդ թեմա է։ Սամվել Կարապետյանի առումով էլ ես վարչապետի մոտեցումները այստեղ լրիվ կիսում եմ եւ կարծում եմ, որ ճիշտ է, որ իրանք փախնել պետքա երազեն եւ չկարողանան, այդ հարցերը կլուծվի։ Ուղղակի եւս մեկ անգամ կամ կլուծվի Ռուսաստանի հետ պայմանավորված կամ ոչ։ Ես հուսով եմ, որ պայմանավորված։ Ասեմ, որ որոշումը կայացված չէ եւ ես հուսով եմ, որ Ռուսաստանը ուղղակի կզոհաբերի իր գործակալական ցանցը եւ դա կդառնա հիանալի հիմք հայ-ռուսական հարաբերությունները նոր էջից սկսելու համար։ Այսինքն իմ պետականամետ մոտեցումը սրանում է նոր էջից հարաբերություն սկսելը, ոչ թե սրել հարաբերությունները։ Ընդ որում Ռուսաստանին ասում ենք, ձեր գործակալները գլխավոր խնդիրն են հայ-ռուսական հարաբերությունների։ Ձեր գործակալները առաջինն են, ով ձեզ հարված են հասցնում։ Ձեր գործակալները ձեզ երբեք հաղթանակ Հայաստանում չեն բերի։ Իսկ պարտություն ու Ռուսաստանի այստեղ վարկաբեկում կբերեն։ Եվ այն պահին, երբ Ռուսաստանը հաստ է դառնում, Գյորգի, որ գնում են, խնդրում են Ռուսաստանի, որ արիք միջամտեք։ Նախաձեռնողականություն են ցուցաբերում Ռուսաստանը, ոչ միայն փող են ստանում, այլ նաև նախաձեռնողականություն են ցուցաբերում։ Այն փուլում, երբ եւ դա շատ կարեւոր է նշել, այն փուլում, երբ Ռուսաստանը այսպիսի հարվածների տակ է, մենք ոչ թե եւ ես անձամբ ոչ թե այստեղից խորդոր կոչեր եմ անում կամ առաջարկում եմ խզել կապերը Ռուսաստանի հետ։ Դրա փոխարեն ասում եմ Ռուսաստանին դուք ինքներդ մի խզեք մեր այդ կապերը։ Մի խզեք, որովհետեւ եթե Հայաստանը այլևս ձեզ հաշվի չառնի, ձեր շահերը նաև փոխադարձ իհարկե, բայց եթե Հայաստանը ձեր շահերը հաշվի չառնի, ապա դուք կարող լրիվ ուրիշ մակարդակի խնդիրներ ունենալ, ուղղակի դա չեք գիտակցում, որովհետև թուրքական պետությունների միությունը զարգանում է։ Մենք մեր անվտանգությունը Վաշինգտոնի միջոցով ապահովում ենք, Եվրոպական միության միջոցով, մեր զինված ուժերի, մեր ինքնիշխանության, եւ այդ ամենը պետք է հզորացնենք եւ ամրացնենք, դա առանձին հարց է։ Բայց վաղը մյուս օր արդեն տեսնում ենք, որ թուրքական պետությունները ուզում են համատեղ զորավարժություններ անցկացնել։ Տեսնում ենք, որ կենտրոնական Ասիայի Թուրքիան մտնում։ Շուտով կարող են զենք մատակարարել ուզենալ կենտրոնական Ասիա։ Հետո կարող Դաղեստանի, Թաթարստանի, Բաշկիրստանի հարցեր դրվի։ Ռուսաստանը այսպիսի հարվածների ներքո իհարկե այդքան հզոր չէ, ինչպեսի եղել է շատ անգամ։ Այդպիսի Ռուսաստանը իրոք ուզում է Հայաստանին ընկերոջ փոխարեն ճշնամի ունենալ։ Հաստատ։ Ես կարծում եմ, որ դա Ռուսաստանի շահերի մեջ չի մտնում, բայց եթե իրանք կարծում են դա մտնում է, adekvat չեն, Գեորգի։ Ուկրաինայի մասով վերջում անդրադառնանք, տեսնում ես ինչ հայտարարություններ է անում Վլադիմիր Պուտինը, ինչ իրավիճակ է, ինչ հայտարարություններ են անում։ Այո, որ adekvatություն չկա ընդհանուր առմամբ։ Դե adekvat չեն, իրանք արդեն 4 տարուց ավել է, որովհետև պատին են խփվում եւ կարծում են, որ առաջ են գնում։ Վերջը գալու են կամ միջուկային զենք կիրառելու հարցին, տակտիկական։ Բան չի փոխելու դա։ Կարա մի քիչ փոխի։ Կարա փոխի իրականում, որովհետև եթե մի քանի քաղաքում հարված են տակտիկական զենքով, ապա դա արդեն լուրջ վնաս կհասցնի։ Բայց դրա վրա աշխարհի պատասխանը այնպեսի կլինի, որ ասել, որ դրանից Ռուսաստանը կհաղթի,
շատ Ես չեմ ասում մարդ չեն կարող սպանել, Գեորգի։ Բան չի փոխվի իր մեծ առումով ոչ մի բան, հա, մեծ առումով չի փոխվի, բայց այնպիսի պրեցեդենտ կմտցնեն հարձակողական պատերազմում միջուկային զենք կիրառելը, դա լրիվ ուրիշ բան է։ Մի անգամ է կիրառվել Ճապոնիայի հետ պատերազմում, Ճապոնիան էլ հարձակվի Ամերիկայի վրա, Պերլ Հարբորում անսպասելի հարձակում էր կազմակերպել։ Այսինքն լրիվ տրամաբանությունը ուրիշ է, հա, քո վրա հարձակվում են, դու պաշտպանողական նպատակով ես օգտագործում Ամերիկայի Իրանք ասում են Ուկրաինան է սկսել պատերազմը։ Դե հիմա Իրանց այդ հայտարարություններով մենք հիմա հա հիմա փետրվարի 24-ին Ուկրաինան է հարվածը Ռուսաստանին, ապրում են 21-րդ դարում, երբ ամեն ինչ ֆիքսվում է ինտերնետում, հա, չգիտեմ, կամերաներով, բանով, լուրջ չի։ Ընդհանուր քո կարծիքը հիմա ինչ իրավիճակում է Ուկրաինական ֆրոնտում վերջի մի ամսվա ընթացքում կտրուկ փոփոխություններ տեղի ունեցան, կտրուկ ռազմավարական իրավիճակը կտրուկ փոխվել է իօգուտ Ուկրաինայի։ Ուկրաինան կարողանում է այնպիսի ռազմավարական հարվածներ հասցնել, որը մոտիկացնում է Ռուսաստանին Աֆղանստանի սցենարին, որը կարա բերի Ռուսաստանի ոչ միայն պարտությանը, այլ նաև փլուզմանը եւ դեզինտեգրացիային, որը միանգամից հարց կբարձրացնի միանգամից էթնիկ հանրապետությունների եւ կրոնական փոքրամասնությունների։ Նու առաջերտին թուրքերի, ոչ միայն Դաղեստանում, Կարաչայևա, Չերկեսիա, Կաբարդինա-Բալկարիա, Թաթարստան, Բաշկիրստան, Յակուտիա, Դա ինչպես հնարավորություններ է ստեղծում, այնպես էլ մեծ վտանգներ է համար։ Դա հենց այդ է բանը, որ դա վտանգներ է ստեղծում, այդ թվում ես հայկական պետության շահերից ելնելով եմ ասում։ Վտանգներ էլ է ստեղծում երկարաժամկետ վերամարել։ Ուստեղ այնպես է ստացվում, որ մենք ավելի ենք հիմա հաշվի առնում, որ Ռուսաստանի տոտալ կործանումը հայկական պետության շահերի մեջ չի մտնում։ Եվ դա նկատի ունեմ այն առումով, որ կապերը պահպանելը կարա փրկի նաև Ռուսաստանին ամենավատ սցենարներից, որովհետև թուրքական պետությունները իրանց համար վտանգ են։ Մենք Ռուսաստանի համար վտանգ չենք, ոչ էլ վրացի։ Պեսկովը այդպես չի կարծում։ Թուրքիայի կողմից ներդրվել չէ Ռուսաստանի քաղաքականության մեջ։ Այո, դե Շոյգուն ու Պեսկովը այդպես չեն կարծենա, բայց թող մի հատ քարտեզին նայեն, հա, Էրդողանին Բախչելի կողմից նվիրված քարտեզին։ Պեսկովը այդտեղ էլ ասում է, որ խնդիրը նրանում է, որ կենտրոնը Ռուսաստանը չէ, թուրքական աշխարհի։ Հա, դե թող լինեն թուրքական աշխարհի կենտրոն։ Իրա ունեն Կազան, որը նաև ունի Կրեմլ, երկու Կրեմլ ունեն Ռուսաստանում, չէ, Մոսկվայում ու Կազանում։ Կփոխ իշխանությունը կանցնի Կազան, կդառնա թուրքական պետություն։ Ուղղակի ինձ հետաքրքիր է այդ Ռուսաստանը արդեն Ռուսաստան կլինի, թե թուրքական, թե Ռուսաստանը կարա վերադառնա իր պատմական իրավիճակ, որտեղ որ մոնղոլա-թաթարական իգայի տակ, ոնց որ իրանք ասում են, հա, կայսրության տակ են ռուս ազգը ապրել դարերի ընթացքում, Զալատայա Արբա։ Հիմա իրանց մոտ կերակշռում։ Դրանով իրանք ամբողջ պատմության ընթացքում ոչ թե մեր շահերի պատճառով, այլ իրանք շահերի պատճառով հայազգին պետք է օգնեին, բայց իրանք դավաճանել են շատ անգամ։ Մարգոն հիշեց Պետրոս առաջինին, բայց մոռանում է որ Պետրոս առաջինը իրենց թրաշ արեց, ասեց դեպի Եվրոպա ենք գնում։ Դեպի Եվրոպա, բայց հիմա Եվրոպային ճշնամի են հայտարարել, գնում են դեպի Չինաստան ու դեպի թուրքական աշխարհ։ Բա մոնղոլա-թաթարական, որ ասում ենք, իգա, որը կար իրանց մոտ Զալատայա Արդա, այդ որտեղից էր։ Ուստի եթե իրանք են այս կողմ շուռ եկել, խնդիրը նրանում է, որ մենք այդ կողմ չենք կարող շուռ գալ, մենք բոլորի հետ համագործակցել ենք, բայց կարևոր հարցը նրանում է, որ եթե հայկական պետությունը, այսինքն Ռուսաստանը առաջերտին պատմության առումով պետք է միշտ օգներ Հայաստանին եւ Վրաստանին, դրա փոխարեն ինչքան է դավաճանել Հայաստանին եւ Վրաստանին, թվերով կարելի է նշել, հիմա այդքան ժամանակ ուղղակի չունենք։ Եվ զուգահեռ դրա այսօր Ռուսաստանի շահերից է, որ Հայաստանը լինի ինքնիշխան հզոր պետություն։ Եթե դա իրանք չեն գիտակցում ու իրանք գնայում են այսպես կամ մեր գուբերնիան կամ Հայաստանը մեր թշնամին է, այսինքն մեջտեղում եթե չկա, ես հուսով եմ կա, ես մեջտեղի տարբերակը առաջարկում եմ պարոն Ուշակովին։ Եթե այդ տարբերակը չկա, ապա մենք գուբերնիա դառնալու օրակարգ չունենք, եւ դա կնշանակի, որ թշնամական հարաբերություններ կանցնենք, որը նորից կարա իրանց վնասի, մեզ էլ կվնասի, բայց մենք չենք նախաձեռնողը, մենք ասում ենք մենք մեր իշխանությունը ոչ Մոսկվային, ոչ Բրյուսելին, ոչ Վաշինգտոնին, ոչ Անկարային, ոչ մեկին չենք հանձնելու։ Այստեղ հարցը դրանում չի, ում հանձնենք մենք իր իշխանությունը։ Մենք մեր ինքնիշխանությունը, պետականությունը այլևս երբեք ոչ մեկին չենք հանձնել։ Վերջ։
Գյորգի, եւ ամենավերջի հարցը եւ կարճ, քանի որ դու էլ հոգնած ես, ծանրաբեռնված ես, Իրանի շուրջ հիմա ինչ է տեղի ունենում քո կարծիքով։ Այնինչ երկար քո հետ խոսել ենք ու ասում ենք, հա հարցը չի լուծված։ Մինչև հարցը չի լուծված, այդ հարցը ցած պահպանվում է։ Գիշերը իմացել ենք, որ էլի հարվածներ է հասցրել Միացյալ Նահանգները։ 2 օր է, հա։ Հա, այսինքն երբ ուզես պատերազմը կարա վերսկսվի, ավարտվի, արդեն կոնգրեսի թույլտվություն պետք չի, արդեն ինչ որ առանձնատուկ բան չի դառը, պատերազմ անցել է պրոքսի պատերազմ։ Հիշում ես տարիներով, տասնամյակներով Լիբիայում եւ Սիրիայում ոնց է իրավիճակը։ Հա Սիրիան երբ էր հարվածի տակ ամերիկական զորքերի, ով գիտեր։ Ոչ մեկ արդեն չէր ֆիքսում դա։ Մենակ մասնագետները իմ ու քո նման, որ հետևում էին։ Նույնը այստեղ էլ կամած դա կդառնա այնպեսի հասարակ բան, որովհետև Իրանի հարցը գլոբալ հարց է։ Իրանի հարցը կամ պետք է լուծվի, եթե լուծված չի, ապա այդ հարցը օրակարգում է։ Ուղղակի ամերիկացիք չեն կարող հեշտ լուծել այդ հարցը, բայց այդտեղ միջուկային ծրագրի հարցն է, գոնե դա պետք է լուծեն, բայց առանց ցամաքային օպերացիա դա չի ստացվում։ Կսպասեն ընտրությունները, չէ՞ տարվա վերջը։ Իսրայելում էլ, Ամերիկայում էլ։ Այդ Ֆուտբոլի ընտրությունները, առաջնություն, ընտրություն, այո, այդ ընտրությունները պետք է անցնի։ Հիմա ավելի մեղմ կլինի իմ կարծիքով իրավիճակը, որ այդ ընտրությունները անցնի Ամերիկայում եւ Իսրայելում, որ դրանից հետո արդեն մտածեն հաջորդ գործողությունների մասին, որտեղ նախընտրական փուլում հիմա լայնածավալ պատերազմ սկսել Իրանի դեմ շատ բարդ կլինի։ Դրա փոխարեն այնինչ արդեն եղավ, կհայտարարեն, որ հաղթել ենք, կգնան ընտրություններից հետո ես այդպես եմ առնվազն այս փուլում տեսնում։ Ընտրություններից հետո արդեն կվերադառնան այդ թեմային։ Շատ շնորհակալ ենք Գյորգի այսօրվա զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։